Ռոբերտ Քոչարյանը նորից դժգոհ է։ Այս անգամ պատճառը Մարկո Ռուբիոյի այցն է Երևան։ ԱՄՆ պետքարտուղարը գալիս է Հայաստանի ընտրություններից օրեր առաջ, և Քոչարյանն ասում է. «Սա միջամտություն է ընտրություններին»։ Բայց այստեղ մի փոքր մանրուք կա։ Եթե Երևան գար Վլադիմիր Պուտինը, Ռոբերտը երևի դա չէր կոչի միջամտություն։ Դա կլիներ ռազմավարական երկխոսություն, պատմական բարեկամություն, անվտանգության հարց։ Իսկ երբ գալիս է ամերիկացի պաշտոնյա, հանկարծ Հայաստանը դառնում է այնքան փխրուն, որ մեկ այցից կարող է կոտրվել։ Քոչարյանը նաև ասում է, ԱՄՆ-ի հետաքրքրությունը Հայաստանում Ռուսաստանի ցավացնելն է և Իրանի սահմանի նկատմամբ վերահսկողությունը։ Այսինքն, Հայաստանը նորից ոչ թե պետություն է, այլ ուրիշների խաղատախտակ։ Մոսկվան նույն օրերին զգուշացնում է. եթե Հայաստանը հեռանա ռուսական ինտեգրացիայից, գազի արտոնյալ գինը կարող է վերջանալ։ Սա արդեն միջամտություն չէ։ Երբ քեզ ասում են, քո ընտրության գինը կլինի քո գազի հաշիվը, դա պարզապես տնտեսական մեկնաբանություն է։ Ռուբիոյի այցը կարելի է քննադատել։ Պետք է հարցնել. ինչ է ստորագրվել, ինչ պարտավորություն կա, ինչ շահ ունի Հայաստանը։ Բայց ընտրովի վրդովմունքը ուրիշ բան է։ Եթե բոլոր դրսի այցերը վտանգ են, ուրեմն վտանգ է նաև ռուսական ճնշումը, ռուսական գազային շանտաժը և այն քաղաքական լեզուն, որտեղ Հայաստանի ընտրողին միշտ բացատրում են,